Պարոն վարչապետ, փաստացի ասում ենք, որ այս իրավիճակում միակ ճանապարհը, որպեսզի մենք դուրս գանք համաճարակի ճգնաժամային իրավիճակից, դա քաղաքացիների վարքագծային փոփոխություններն են մտքում, գլխում, ինչպես նաև շեշտեցի վարքագծում։ Ու նաև կարելի ասել, որ որպես իրողություն ընդունում ենք, որ փաստորեն ոչ լոքդաունը, ոչ էլ արտակարգ դրության իրավական ռեժիմի երկրորդ անգամ երկարաձգելը փաստացի որևիցե կերպ չօգնեց վարակի տարածմանը կամ գոնե դրա տարածման նվազմանը։ Հիմա այստեղից հարց է առաջանում, եթե փաստացի կիրառված ռեժիմը չի օգնում, էլ ինչ իմաստ ունի երկարաձգել արտակարգ դրությունը, եթե այն ուղիղ ազդեցություն չունի վարակի կանխարգելման և տարածման համար։ Հատկապես էլ ասում եք, որ հնարավոր է այս իրավիճակը, չգիտեմ, 3 կամ նույնիսկ 5 տարի երկարաձգվի։ Սա մեզ թույլ է տալիս մտածելու, որ հնարավոր է 3 կամ 5 տարի ժամանակով մենք կարող ենք գտնվել արտակարգ իրավական ռեժիմի պայմաններում արդյոք։ Եվ չեք դիտարկում այն հնարավորությունը, որ օրինակ հակահամաճարակային խիստ կանոններ սահմանելով կարելի է շարունակել իրականացնել որոշակի սահմանափակումներ առանց ֆորմալ առումով արտակարգ դրություն հայտարարելու։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև եթե մենք դիտարկում ենք, որ քաղաքացու վարքագծի, քաղաքացու մտածելակերպի փոփոխության խնդիր մենք ունենք և միայն այս պարագայում մենք կկարողանանք հաղթահարել համաճարակը, կարծում եմ, այս ուղղությամբ մենք արդեն պետք է աշխատանքներ տանեինք։ Դա կլիներ սոցիալական գովազդների միջոցով, սոցիալական միջոցառումներ կազմակերպելու, ինչպես տեսանք, քաղաքացիների կողմից, եթե չեմ սխալվում, 1-2 հոգի կազմակերպել էին տարբեր վարչական շրջաններում իրազեկման ակցիաների միջոցով։ Օրինակ, այս տեսակ միջոցառումների միջոցով հնարավոր չէ կազմակերպել նույն միջոցառումների իրականացումը։ Շնորհակալ եմ, տիկին Կոստանյան, եթե դուք կամ մենք կարողանայինք վստահաբար ասել, թե ինչպիսին կլիներ հիմա վարակի մակարդակը, եթե չլիներ արտակարգ դրության իրավական ռեժիմը, գուցե ավելի հեշտ կլիներ պատասխանել ձեր հարցին, բայց ոչ մի երաշխիք չկա, որ առանց այս սահմանափակումների կիրառմամբ հիմա մենք կլինեինք շատ ավելի վատ վիճակում։ Ինչ վերաբերվում է այդ վարքագծային հենքի վրա դնել իրավիճակի լուծման բանաձևը, ես ասացի, որ դա ըստ էության մեզ համար ունի գաղափարախոսական նշանակություն։ Այս պատմությունը ինձ շատ ծանոթ պատմություն է, երբ որ երկար տարիներ Հայաստանում կար փոփոխություններ անելու քաղաքական պահանջ, և ես այն ժամանակ էլ ասում էի, որ անհատ քաղաքացու վարքագծից է կախված փոփոխություններ տեղի կունենան թե ոչ, և շատ երկար ժամանակ դրա նկատմամբ կար թերահավատություն, բայց կյանքը ինքը ցույց տվեց, որ այդ մոտեցումը աշխատեց։ Նույնն էլ էստեղ է։ Ուրիշ որևէ մեկը, եթե կարող է որևէ այլ բանաձև առաջարկել, մենք հաճույքով կլսենք։ Նույնիսկ եթե գաղափարախոսական առումով դա մեզ համար ընդունելի չլինի, առնվազն մենք կարող ենք գնահատել, դա իրոք էֆեկտիվ կլինի, թե ոչ։ Իսկ այս իրավիճակում մի գործողության վրա հույս դնելը, կարծում եմ, ճիշտ չի։ Այո, ձեր ասած միջոցառումները նույնպես պետք է տեղի ունենան։ Սոցիալական տասնյակ հոլովակներ են եղել, տասնյակ ելույթներ են եղել, տասնյակ հայտարարություններ են եղել, և նաև վարչական և սահմանափակող պատժիչ գործողություններ են եղել, և այդ ամենի արդյունքում է, որ մենք պետք է կարողանանք վիճակը հաղթահարել։ Բայց այդ ամեն ինչի հիմքում անկյունաքարը անհատական վարքագիծն է, մեզնից յուրաքանչյուրի անհատական վարքագիծը։ Ընդ որում, դուք ասացիք քաղաքացիների, ես նկատի ունեմ բոլորի առանց բացառության։ Դուք գիտեք, որ կառավարությունում նաև մի քանի պաշտոնանկություններ են եղել, որոնք եղել են կապված հենց հակահամաճարակային կանոնների հետ կապված առաջադրված խնդիրների և հանձնարարականների չկատարման հետ։ Ես ուզում եմ ասել, որ այնպես չի մենք ասում ենք, որ քաղաքացիները պետք է պահեն, փոխեն անհատական վարքագիծ այդ առումով, պաշտոնյաները պետք է չփոխեն։ Ոչ, ասում ենք բոլորը առանց բացառության։ Եվ ես էլ ինքս փորձում եմ դա ի ցույց դնել սեփական օրինակով։ Շնորհակալություն։ Արձագանք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Եւ նաեւ ուզում էի անդրադարձ անել մի տեսանյութի, որը տարածվեց, եթե չեմ սխալվում, հենց այսօր, դեպքը տեղի ունեցել Սպիտակ քաղաքում, երբ իրավապահ մարմնի ներկայացուցիչը քաղաքացիական հագուստով անձի հետ բերման են ենթարկում քաղաքացուն, այն պարագայում, որ քաղաքացին դիմակ է կրում։ Այլ հարց է, թե ճիշտ է կրել, սխալ է կրել, դա հարցի մյուս կողմն է։ Ուզում եմ հասկանալ, որքանով եք օրինաչափ գնահատում իրավապահ մարմնի ներկայացուցչի եւ արդեն քաղաքացիական հագուստով, ես չգիտեմ քաղաքացիական հագուստով անձը ով է եղել, ամեն դեպքում տեսանյութում պարզ երևում է, որ այդ անձը քաղաքացուն հրելով նստեցնում է ավտոմեքենան, ինքն էլ հետը նստում է մեքենան։ Այստեղ մենք ինչ խնդիր ունենք, արդյոք վերահսկողություն կա, թե չկա, եւ օրինաչափ եք համարում, թե ոչ։ Տիկին Կոստանյան, ինչքանով լուրջ կլինի, որ ես հիմա դուք ինձ ասես, գիտեք ինչ, ինտերնետում մի հատ տեսանյութ կա, սենց ա, սենց ա, սենց ա, ես էլ ինչպես եք գնահատում, ես էլ ասեմ, որ ես դա գնահատում եմ այսպես, այսպես ու այսպես։ Ես մի բան գիտեմ, որ մարդուն բերման ենթարկում են իրավական հիմքերի առկայության դեպքում։ Եվ եթե բերման են ենթարկել, իմ կանխավարկածը այն է, որ դրա համար ունեցել են բավարար հիմքեր։ Եվ ես ասում եմ, որ ոստիկանությունը այսօր Հայաստանի Հանրապետությունում չպետք է վախենա գործել։ Ոստիկանությունը պետք է իր իրավասությունների սահմաններում գործի, գործի դուխով, գործի վստահ, բայց նաև օրինական։ Եվ էլի ուժային մարմինա, թե ուժային մարմին չի, ուզում եմ ընդգծել, որ անգլերեն էլ կոչվում է law enforcement, այսինքն ուժի կիրառման մարմիններ։ Պետք չի ոստիկանությունը ինչ անի, այդ տպավորությունն է, որ այս ոստիկանությունը պետք է բաների պատերի տակով թաքուն ման գա։ Ոչ, կանոնները եւ օրենքները խախտողները եւ հանցագործները պետք է պատերի տակով ման գան եւ ոստիկանությունը պետք է լինի դուխով։ Ամենակարևորը։ Եվ հերիքը ոստիկանությունը ինչ անի, ոստիկանությունը ոնց որ այս երկրի թիվ 1 թշնամին է։ Ոչ, բեսպրեդելն է այս երկրի թիվ 1 թշնամին։ Եվ այդ բեսպրեդելի մթնոլորտ տարածողները պետք է մտնեն իրանց ծակերը ընդհանրապես։ Իսկ կոնկրետ դեպքում, խոստանում եմ, այդ տեսանյութը դուք ինձ ուղարկեք, այդ կոնկրետ դեպքում այն ոստիկանը, որը ապօրինություն թույլ կտա, այդ ոստիկանի հետ կապված միջոցներ կձեռնարկենք։ Բայց իմ դիրքորոշումը դա է, ոստիկանությունը պետք է գործի ուժեղ, դուխով, օրինական եւ պետք է լինի կոշտ։ Ինչ է նշանակում, ոստիկանը մոտենա, ասի դիմակ են կրում, դիմակ պետք է կրեն, սկսեն հետը լեզվակռիվ տալ, խոսալ, չգիտեմ, հոխորտալ, ոչ մեկ չի կարող, այո, պետք է բերման ենթարկվեն, որտեղ պետք է, պետք է ուժ կիրառվի։ Ու ոչ միայն դիմակ, ինքնին դիմակ չկրելը չի կարող ուժի գործադրման բերի։ Ուրեմն շղթայական ռեակցիա կա, որի արդյունքում ուժ կիրառվում է։ Եվ ես կարծում եմ, որ այս վերջին 2 տարիների ընթացքում Հայաստանի ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը շատ քիչ են ուժ կիրառել ոմանց նկատմամբ, եւ պետք է ոմանց նկատմամբ այնքան ուժ կիրառեն, հեսա շատ շուտով, որ ծպտունները դուրս չգա ընդհանրապես։